Երկչուհյանը Սիմոնյանն Instagram-ի էջում որդու Արմանի հետ լուսանկար էր հարաբերել, ցույց տալով թե ինչպես են մայր ու տղան զգացնում իրենց կիրակնորյա ժամանցը։ Լուսանկարի մեկնաբանություններում համացանցային օգտատերերը նկատել են, որ տղան շատ է նմանվում հորը Հայկոյին, ավելին անգամ հայացքն է նման։ Հիշեցնենք, որ վերջերս Երկչուհին Instagram-ի էջում հարց ու պատասխաններ կազմակերպել, որի ընթացքում հետևորդներից մեկի այն հարցը ինչպես է օգնում որդուն, երբ նա շատ է կարոտում Հայկոյին, Երկչուհին պատասխանել էր. Գնում ենք գերեզմանոց եւ խոսում ենք նրա հետ։ Ուրիշ ոչինչով ես չեմ կարող օգնել իմ որդուն, արդեն միայն այդպես նշել էր Երկչուհին։